Դեկտեմբերի 8-ին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն ընդունեց Հայաստանում Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի թագավորության արտակարգ եւ լիազոր դեսպան Չարլզ Լոնսդեյլին եւ դեսպանության ռազմական կցորդ փոխգնդապետ Նիկ Ռիդաուտին։ Հանդիպման ընթացքում քննարկվեցին երկուստեք հետաքրքրություն ներկայացնող հարցեր, մասնավորապես պաշտպանության ռազմավարական վերանայման ընթացքը եւ հեռանկարները։ Նշվեց, որ բրիտանական աջակցությունն այս գործընթացին հայ-բրիտանական երկկողմ ռազմական հարաբերությունների կարևորագույն ծրագրերից է եւ այն շարունակելու ուղղությամբ բրիտանական կողմը կանի առավելագույնը։ Ողջունելով Հայաստանի մասնակցությունը Աֆղանստանի միջազգային աջակցման ուժերում, դեսպան Լոնսդեյլը նշեց, որ բարձր է գնահատում Հայաստան-ՆԱՏՕ, Հայաստան-Մեծ Բրիտանիա համագործակցությունը եւ պատրաստ է աջակցել հարաբերությունների առավել խորացմանը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարն էլ ընդգծելով, որ հայկական կողմը պատրաստ է շարունակելու եւ զարգացնելու հարաբերությունները Մեծ Բրիտանիայի եւ Հյուսիսային Իռլանդիայի Միացյալ Թագավորության հետ, բարձր գնահատեց այս ուղղությամբ ՆԱՏՕ-ի ու անձամբ դեսպանի ջանքերը։